Մայրենի 3-րդ դասարան 101 Փոքրիկ պատուհան դեպի մեծ աշխար։ Նախորդ դասանյութերից իմացար։ Որ կյանքը գեղեցիկ ու երջանիկ դառնողներից մեկն է՝ դու ես։ Փակիր աչքերդ։ Ինչ ես տեսնում, եթե ուզում ես այդ մասին պատմիր ընկերներին։ Յուրի Սահակյան։ Փոքրիկ հայրենակիցներիս եւ իրենց բոլոր հարազատներին՝ ամեն օր, բարի օր։ Մութի եւ լույսի ծնոնը Երբ դու փակում ես աչքերդ հոգնած, երբ ես փակում եմ աչքերս հոգնած, երբ նա փակում է աչքերն իր հոգնած, երբ բոլորն իրենց աչքերն են փակում, լույսը pakasում մտնում է օրը։ որ, Օրը մտնում ու գիշերն է գալիս։ Երբ դու բացում ես աչքերդ կրկին, երբ ես բացում եմ աչքերս կրկին, երբ, երբ նա բացում է աչքերն իր կրկին, գիշերը զգուշ նահանջում է հետ ու շատանում է լույս աշխարի ուրեմն անշուշտ կապ ունեն մեզ հետ երկրի ցերեքնո գիշերը երկրի ուրեմն պիտի մենք այնպես ապրենք որ գիշերը մեզ երկար չտիրի երբ է գալիս գիշերը եւ երբ նահանջում ի՞նչ էս կարծում եթե գիշերը բացես աչքերդ գիշերը կնահանջի եւ լույսը կշտանա Верընթերցիր վերջին քառատողի, ուրեմն ան շուշտ կապ ունեն մեզ հետ երկրից երեք նու գիշերը երկրի տողերը եւ բացադրիր։ Ինչպե՞ս էս հասկանում հեղինակի պատգամա, որն արտահայտված է վերջին երկու տողում։ Ինչ գույներ կօգտագործես այս բանաստեղծությունը նկարազարդելիս։ Բառը ապի մեջ։ Դու գիտես, որ արևն է լուսավորում մեր երկիրն ու աշխարը։ Նա է լույսի աղբյուրը։ Իսկ փոխաբերական իմաստով մարդու ներքին աշխարի հոգու լույսի աղբյուրը հավատն է՝ բարությունն ու ազնվությունը։ Մարդ որքան բարի լինի, ազնիվ ու հավատավոր, այնքան աշխարի լույսը կշատանա։ Բարություն 1. գտիր ավելորդը։ Այգաբաց մթնշաղ առավոտ ցերեկ լուսաբաց։ Բոլոր բարերը վերաբերվում էին լուսաբացին եւ ցերեկվան։ Այստեղ ավելորդ կարող ենք համարել ՄԹն շաղը, որը վերաբերվում է 3-ոյն։ Գրիր այդ բարին իմաստով մոտ բարերը։ ՄԹն շաղ, վերջալույս, 3-ոմ։ Բարժություն 3։ Յենթադրենք հանդիպել էս 1-ին, որը չգիտի թե ինչ է 기շերը։ Ինչպես գտնված երազ մուլտֆիլմի պապիկը։ Պատմիր 기շերային հրաշքների մասին։ Բարժություն 2։ Շարունակիր։ Ես ապրում եմ, դու ապրում ես, նա ապրում է։ Մենք ապրում ենք, դուք ապրում եք, նրանք ապրում են։ Հիշում ես Հովանես Թումանյանի Իրիկոնը։ Այս պիսով ցերեքն է ուժը, թե գիշերը, բարին թե ճարը։ Հիշում ես Հովանես Թումանյանի Թրջունի մտածմունքը։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին է աշխարհն այս հեքիաթի Սագի Զախուկների աչքերով։ Վասիլի Սուխոմլինսկի. Մարսագի հեքիաթը։ Գառնան մի շոխոր մարսագն իր փոքրիկ դեղին ձակերին տարավ զբոսանքին։ Նա առաջին անգամ էր ձակերին ցույց տալիս մեծ աշխարը։ Այդ աշխարը պայծառ էր, կանաչ, ուրախ։ Մարսագը սկսեց ձակերին սովորեցնել ուտել մատղաշ, կանաչի փափուկ փոքրիկ ցողունները։ Դրանք խաղացրին, արեգակը տաք էր ու սիրալիր։ Կանաչը փափուկ Զաքերը Երջանիկ էին։ Զաքելն առաջին անգամ զբոսնելis, ինչպիսին տեսան աշխարը։ Քո կարծիքով ինչ կլինի հետո։ Նրանք մොරացան Մայրիկի մասին եւ սկսեցին ծրվել։ Մայրսակը սկսեց կանչել Զաքերին, բայց ոչ բոլորն էին լսում նրա ձայնը։ Շուտով կտակվեցին 8 ամպերը եւ ཐապվեցին Անձրևի առաջին խոշոր կաթիլները։ Զաքեդը սկսեցին մտածել, որ աշխարհն այնքան էլ բարի չէ։ Եվ հենց որ մտածեցին այդ մասին, նրանցից յուրաքանչյուրը հիշեց Մայրիկին։ Աх, որքան էր հարգավոր Մայրիկը։ Իսկ այդ ժամանակ երկնքից արդեն թափվում էին կարկուտի խոշոր հատիկներ։ Սա գիզաքերը հազիվ հասցրեցին վազել Մայրիկի մոտ։ Նա բարձրացրեց թևերը եւ դրանց տակ պահեց իր ձաքերին։ Չէ, որ յուրաքանչյուր մայրիկի հայտնի է, որ թեևերն ամենից առաջ ձախուկներին պաշտպանելու համար են։ Եվ հետո միայն թռչելու։ Թևերի տակ տակ է ու անվտանգ, ինչպես փոխվեց աշխարը ձախուկների աչքին։ Ինչպես էին ձախուկներն իրենց զզում մոր թևերի տակ։ Հետո ամեն ինչ խաղացվեց։ Ձախերն ուզում էին շուտ գնալ կանաչ մարգագետին, բայց մայրը չեր բարձրացնում թևերը։ Սագի փոքրիկ ձակերը ծծծվում էին եւ պահանջում. «Թույլ դուրս գանք, Մայրիկ»։ Մայրը բարձրացրեց թևերը։ Ձակերը վազելով մտան անաչի մեջ։ Նրանք տեսան, որ Մայրիկի թևերը վիրավոր են։ Փոխված են շատ փետուրներ։ Ձակերն այդ ամենը տեսան, բայց աշխարը նորից դարձավ ainքան ուրախալի ու բարի։ Արեգակը փայլում էր, այնքան պայծառ, որ ձակերի մտքով անգամ չանցավ հարցնել Մայրիկին, թե ինչ է պատահել։ Միայն մեկը մոտեցավ Մայրիկին ու հարցրեց. Ինչու են վիրավոր քո թևերը։ Նակամաց ուտը խոր պատասխանեց. Ամեն ինչ լավ է, որթիս։ Ձեռնাবուն ձակերը ծրվեցին կանաչի մեջ, եւ Մայրիկն իրեն երջանի կերզկում։ Հարցեր. Ձակերը տեսան Մայրիկի վիրավոր թևերը, եւ ինչպես պահեցին իրենց։ Ինչու է Մայր Sağ-ը նորից իրեն երջանի կզկում։ Ինչ կարող էին անել ձակուկները, որ չարեցին։ Հոգարտիկով մայրսագն ինչպեսին է եղել ޒախուկ ժամանակ։ Բարը Ափի մեջ։ Որևէ մեկը երջանիկ է, երբ ամեն տեսակետից լավ յերանելի վիճակում է, բախտավոր է։ Հեքիաթում ޒախուկները երջանիկ էին, որով հետև աշխարը նրանց աչքում ուրախ էր ու բարի։ Արեգակը պայծառ փայլում էր։ Նրանք կարող էին վազվզել մարգագետնում, փափուկ կանաչների մեջ։ Իսկ մայր սակը, թեև ամեն տեսակետից լավ վիճակում չէր, թեևերը վիրավոր էին, փետուրները փոխված, բայց իրեն երջանի կերսկում։ Ինչու՞, որովհետև մոր երջանկության աղբյուրը իր եր ձախուկների երջանկություններն է։ Ամենամեծ երջանկությունը ուրիշների երջանկությամբ երջանկանալն է։ Բարոյություն 1։ Իմաստային ի՞նչ տարբերություն ունեն տեքստի դեղին եւ դեղնավուն բառերը։ Դրանց օրինակով Կազմիր այլ բառազույգեր եւ օգտագործիր նախադասությունների մեջ։ Վարժություն 2։ Բնագրից ընտրիր 5 միաբան բառ։ Դրանք դարձրու բազմավանկ եւ անկատիր։ Օրինակ՝ ցագ, ցախուկներ։ մայր, մայրիկ, մուտ, մթնշաղ, սագ, սագիկ։ Վարժություն 3։ Բառ կազմի։ Մարգագետին բարի դարերով կազմիր նոր բարեր։ Մարգ, գետին, գետ, տեգ, գարի, միューズ բարերը կկազմեք ինքնուրույն։ Համոզվեցիր, որ մայրը մի ամբողջ աշխար է իր ձախուկների համար։ Այդպես է մտածում նաև հայ մեծ বানաստեղց Հովանես Շիրազը։ Երբ মেঘն եմ մնкнуմ, երբ հույսն է հանքում, նախմորս, ապա աստված եմ կանչում։ Երբև է մտածել ես, որ բարի խոսքերը աշխատող ձзерքերը նույնպես դասագրքեր են։ Հետա քրքրեց Կարթանգ։ Սուրեն Մուրադյան։ Մի արև կա, մի երկինք, մի ծիծկա ու մի լուսին։ Մի գեղեցիկ հայրենիք ու մի մայրիկ թանկագին։ Իմ դասագրքերը։ Ճիշտ է, գրքերը գիտելիքներ են տվել ինձ կյանքում, թեև երբեքել իմ մտքին հոգուն։ Բայց թե ինչպես եմ սիրել աշխատանք, սիրել բնություն, հողը, barungցանք, սովորեցրել են գրքերից է լավ, հորս կոշտացած հողոտ ձերքերը։ Որոնք դարձել են իմ ամենալավ դասագրքերը։ Ճիշտ է, մանկության հեքիաթներով եմ barungցանք սնվել։ Չարի դեմ կռվող հերոսներն են ինձ արիություն տվել։ Սակայն մայրական քնշանքն ու սերը օրնangkովոծված բարի խոսքերը։ Ջերմությամբ լցված գորովանքները դարձել են կյանքում իմ առաջին Սուրբ դասագրքերը։ Ըստ հեղինակի, որոնք են ամենալավ դասագրքերը։ Դու ի՞նչ ես սովորում դասագրքերից։ Բառը ափի մեջ։ Դասագրքից դու շատ գիտելիքներ ես ստանում եւ օգտակար շատ բաներ իմանում։ Դու դասեր ես քաղում ամենքի եւ ամեն ինչի հետ շփվելիս։ Սակայն դու անհամեմատ շատ բան ես սովորում քո ծնողներից։ Նրանց nistukացից, խոսք ու զրույցից։ Եվ ամենն ու ամեն ինչը յուրօրինակ դասագրքեր են քեզ համար։ Լարժություն 1. Դարձվածք։ Թևեր པարքևել նշանակում է ողքեվորել, հույս տալ։ Բանկատիր դարձվածքի բառերը եւ գրիր տետրում։ Թևեր բարգևել Բարություն 2 Իմ առաջին դասագիրքն ինձ թևեր է արկևել։ Այսպես են գրել հին ժամանակներում՝ առանձնացրու բարերը եւ վերականգնի նախադասությունը։ Ընդգծիր գրությամբ եւ արտասանությամբ տարբերվող բառերը։ Առաջին՝ լսում ենք չ գրում ենք ջ Թևեր, լսում ենք է-ը e, գրում ենք ե-ը։ Պարքևել լսում ենք ք, գրում ենք գ։ Վարժություն 3. Որ բաղադզայն ի՞ր տեղում չէ։ Գրիր բառեր, որոնց մեջ կա այդ բաղադզայնը։ Ղ տառը ի՞ր տեղում չէ։ Քանի որ գրված բոլոր տառերը ներկայացված են այբենական հերթականությամբ՝ խ, ծ, կ, հ, ձ, ղ, հետո ճ։ Իսկ հիմա գրենք այնպեսի բառեր, որոնց մեջ կա ղ՝ բաղաձայնը։ Աղմուկ, աղագակ, աղքատ, ղեկ։ Օրնանքներ, ծլես, ծաղկես, զորանաս։ Երկար апреս, կարմիր օրեր, կարմիր արև ունենաս։ Վարժություն 4։ Աղյուսակում որ դասագիրքն է ཐակնված։ Գտնված բառով խաղաբարք համոցի խաղը աղուսակում ཐակնված է մաթեմատիկա բառը իսկ բառկամոցին մեզ արդեն ծանոթ է օրինակ կարող ենք կազմել թեմա մաթ տակ մեյք եւ, մատ, դակ, մեկ, և ց, այլ բառեր որոնք կարող եք ինքնուրույն կազմել Ա야, սկ, այս, մի, այս պիսով դեպի մեծ աշխարհ տանող պատուհանը քեզ համար բացում են առաջին հերթին քո ծնողները ստուգիր ինքդ քեզ Այս նկարները որ առածին են վերաբերվում։ Որ բնագրի վենագիր կդն Heir այդ առածը։ Արթարին աստված է տալիս Խարդախին Սատանան։ Մարտնել է ուզում ազատ ապրել Վարդնել։ 1000 սուտ, 1 ճիշտ ճարժը։ Վարժություն 2։ Դու կանգնած ես աշխարհին նայող քո պատուհանի առաջ։ Ինչ ես տեսնում։ Նկարագրիր եւ նկարիր այն։ Վարժություն 3 ազատություն, հայրական տուն, խաղաղություն, գիրք, անկախություն, գրադարան, լավատեսություն, աշխատասիրություն, երախտագիտություն բարերից, որը որ պատուհանից դու տեսար։ Բացատրիր։ Ինչպես տեսնում ենք, ներքևի պատուհանները վերնագրված են մեզ արդեն ծանոթ մերանցած դասերի վերնագրերով։ Պետք է հիշենք, թե որ դասը, ի՞նչ մասին էր խոսում եւ այդ բարերը Համապատասխանեցնենք այդ պատոհաններին։ Օրինակ՝ թութակն ու վանդակը ազատության մասին է։ Ազատությունը կվերագրենք այդ վանդակին։ Խաղաղություն գաղափարին հանդիպում ենք տանկը թังգարանում բանաստեղծության մեջ։ Խաղաղությունը կվերագրենք դրան։ Մյուսները կգտնեք ինքնուրույն։ Վարժություն 4։ Ընտրիր հերոսներից մեկին։ Ինչի մասին կզրուցին ա ճանապարին հանդիպած քես ցանոթ հերոսների հետ։ Սա ինքնուրույն ենք ասեք, կնայեք նկարին եւ կպատմեմ։